դու հիմա էլ ես իմ սրտի միակ տղամարդը։ Բացատրի մենք եք իմանան։ Չէ՞ դա։ Մարդաս դու ես բեսպրիջանի մար պատասխան ես տանում։ Ում առաջ որ մլիցեքի, հա։ Ես շջոգիկ մարդաս, դու բարձե գյոգում ես է ինչ ես ասում։ Լսի այդ թուլա։ Եթե պարզվեց, որ ընկեր էդ մեզ ծախնա, դու էլ ենտը սկելու ես։ Դրանում կարաս չկասկացես։ Ահ, բաստո, կարոյս ինչ արդեմ արջը կատարվի։ Մեզ մոտ կասկաց կա, որ կաշը մլիցեքի հետ աշխատում։ Ցաթուր, հիմա ճողում ես, թե ինչ ա կատարվում։ Ինչ։ Գժմել է կարա, ես ինչի մեջ եք իզ մեղադրում։ Դո ձենըդ կդրի, թե չէ կսատկացնեմ, անա։ Մարխաս, խոսքերս հիշի, այս բազարի համար դու ինձ պատասխան ես տալու։ Պատասխան կտամ, չկասկացես։ Ախպեր, դուք հաստատ մի բան խառնում եք, կաշի նման տղուն չի կարելի դես բաների մեջ մեղադրել։ Դո ձենըդ կդրի, թադուլ, որ քեզ հարցնելուն եմ կպատասխանես, սրան տարեկներս։ Հան, թատու, չես գալիս։ Գալիս եմ, բայց որ հոպարը ես ամեն ինչի մասին իմացավ, հաստատ դժգոհ ա մնալու։ Հոպարը իմ ավելի լուրջ պրոբլեմներ ունի, քան կաշի մասին մտածելը, թատու։ Խի ինչ ա եղել որ։ Արեք իմանաս։ Թողի ձեռները սարա, այդ տվան ես։ Լեզվիդ մի տարա գլուխդ քիչ արդեմ, արա։ Մխո թող դրան, ու դուք դուրս եկեք։ Բա որ փախավ շեֆ։ Ուր պետք է փախնի։ Թե կարող է փախնես կաշ։ Չեմ պատրաստվում, մալխաս։ Մալխաս, ստիզ դուս եկ, հա։ Քեզ տեղ մանարի որ փախկվես, թե չէ ձեռիցս չես պրծնելու։ Դու ավելև է քո մասին մտածի, այդ ջայել։ Ախպեր, կարակ մարդավարի բան ասեք, բան ասկնանք։ Ինձ երկու հարց է հետաքրքրում, որոնց պատասխանը ես քեզանից ուզում եմ լսեմ, կաշ։ Բնականաբար ճիշտ պատասխանները։ Ես քո հարցին ինչ եմ պատասխանել։ Մինչև չասեք, թե ինձ ինչի մեջ եք մեղադրում։ Դու միամիտ տղա ես, կաշ, ու ամենից շատ լավ հասկանում ես, այնպես որ գլուխներս մի հարթուկի։ Հարց առաջին։ Ինչի՞ է երեք Թաթուլ ամբողջ օրը կպած զանգում ու ուզում իմանա, թե որտեղ է կայանալու Հովոյի ու մեր հանդիպումը։ Ինձ ես հարցնում, Մալխաս։ Թաթուլից հարցրա։ Չէ, հենց քեզից եմ հարցնում, կաշ, որտեղ ես վստահ եմ, որ դու բզել ես Թաթուլին, որ ինքը ամեն գնով իմանա այդ տեղը։ Ես Թաթուլին չեմ բզել, այդ իր նախաձեռնությունն է։ Թաթուլը այդքան խելք ունի, որ ինքը իրանով նախաձեռնություններ կատարի։ Ես չջոգիկ մարխաս, այդ ոնց է Թաթուլը խելք չունի, ախպեր, այդ ինքնասիրությանս ես կպտեմ։ Դու սրա ձենը կտրի, թե չէ գցել եմ ոտիս տակ ու սատկացնեմ սրան։ Ախպեր, այդ ով գցես ոտի տակ որ։ Տոտե արյասը։ Մարխաս, մարխաս, հանգիր, մի մոռացի։ Միրոյի ասպոր տղենը։ Տոտե իշկապունի թե ովում բարեկամնակալո։ Այսօր սրանց պատճառով է, որ Միրոն փագի տակ է, ու կարող է նստացնեն։ Ու չեմ էլ ասում, որ մեր սաղ գործերը պրավալա գնացե։ Ախպեր, բայց մեր դու պրիչով։ Ես չեմ ճոգում, ախպեր, ես կարող եմ ատացեմ են, ես եմ օգարի պաստավի տարել։ Բա ինչ են արում, Թաթուլ, մտացում են, որ դու ես հոլովպորը բռնել տվե իմ նավոտքով։ Մի հատ ուղում, կար, ստե ոչ մեկ չի մտացում, որ Թաթուլը Միրոյին բռնել է տվել, գոնե մի տում նավոտ։ Ուղակի դու Թաթուլի միջոցով իմացել ես, թե որտեղ է կայանալու հանդիպումը, ու դու ձերս տեղյակ ես պահե։ Մալխաս, բայց դու լավ ֆանտազիա ունես, կարաս ֆանտաստ գրող դառնաս։ Հիմա հումոր անելու ժամանակը չի, կար։ Ամեն ինչ շատ ավելի լուրջ է։ Կարո, դու երկուստ ես սխալվում եք, ախպեր։ Կաշ, ինձ չի ստիպի, ախպեր, որ ես իմանամ հանդիպման վայրը։ Պրոստե ես վիրավորված էի, որ հոպարը ինձ այդ հանդիպանը չի կաչել, ուզում է ներկալնեի, ախպեր, հետ է սա հարցը։ Բա ինչի ներկա չեղար, արա, ատի խմած էի։
Հետո առավոտն եմ քաշից իմացել, որ իրի գունը ռեստորանում բազար եմ արել, կռիվ եմ արել, հետո էլ զանգել եմ Զորիկին, քֆրտել եմ, որ տեղն ասի։ Ճիշտ ասում քաշ։ Հա, կարո։ Երեկ իրիկուն ես լավ հոգնած էի, ուզում էի գնալ տուն հանգստանալ։ Բայց Թաթուլը չէր թողում, ասում էր պետք է գնանք հոպարի մոտ։ Այդ օմոմենտ ես դուս եկա, հետ եկա տենամ մի հատ թողեց կռիվը սարքե։ Հազիվ իրարից բաժանել եմ, դրե ավտոն բերել եմ հյուրանոց ու ես գնացել եմ տուն քնելու։ Էս է սախ պատմությունը։ Ես քեզ չեմ հավատում, Կաշ։ Մալխաս, ես այդ արդեն հասկացա, կարաս չասես։ Բայց լավ իմացի, ով որ կասկածում է իմ խոսքերի վրա, իր սախ կյանքով դառնում է թշնամի։ Ես կարամ քո նման 1000 հոգու թշնամի դառնամ, բայց այդ հարցերը չի փակում։ Հլա մի րոպե, Մալխաս ջան։ Ընդունենք, թե այդ ամեն ինչը տենց է եղել։ Ու ճիշտ տեղից չի դուրս եկել։ Բայց դեռ ուրիշ մոմենտ կա, որը որ շատ ավելի լուրջ է։ Ոսկե այն զապիսի մասինը, որ Արմենը արել էր Միրոյին շանտաժանելու համար։ Հա, կարո, ես տեղեկ եմ այդ զապիսից։ Ու եթե հիշում ես, Միրոն ինքն ասել ինձ այդ մասին։ Հա, հիշում եմ։ Ու հիշում եմ նաև այն, որ այդ զապիսի մասին բացի ինձանից ու Միրոյից դու մեկ էլ Թաթուլն եք իմացել։ Եհա, իմացել ենք, ախպեր, հետո ինչ։ Հետո այն, որ այդ զապիսը միլիցեքը ուզում են օգտագործեն, որ Միրոյի վրա գործ սարքեն։ Ու որ ավելորդ հարցեր չտակ։ Միանգամից ասեմ, Արմենի ու Անահիտի մոմենտը դուրս է գալիս, որովհետև իրանք չէին պատրաստվում այդ զապիսը ջրի երես անեին, հետ իրանց տրախով կեներ։ Ու իրանք այդ զապիսը չէին օգտագործի ինքան ժամանակ, մինչև ռիալ վտանգ չզգային մեզամից։ Ու հիմա պիտի պարզեր, թե այդ զապիսը ոնց է անգել միլիցեքի ձեռքը։ Պարզերում է, որ դուք ինչ-որ բան գիտեք, Թաթուլ։ Չես ուզում մեզ բան ասես, Կաշ։ Ես ասելու բան չունեմ, Մալխաս։ Թաթուլի եթե հարմարա գտնում, տվասի։ Ախպերս, եթե դու չես ուզում ասես, ուրեմն ես խոսակցությունը ինձ դուս չի գա։ Մերսի, Կաշ ջան։ Բայց կասեմ, ախպերս, ասեմ, որ այդ կասկածները մրիցդ հելնի։ Ես անարդար բաներ չեմ սիրում, իմ ախպեր։ Եթե այդ զապիսը մլիցեքի մոտ է, այդ ուրեմն Անահիտն է ծակը։ Ոգին շուտով եմ տրել, ինչ չեմ ջոգում։ Խոսքը Դավիթի բաժնետոմսերի մասին է, որ պտի մրես տաք, հարցտարի մախչի։